Հիմա մենք ունենք մի փոքրիկ տեսանյութ, ես ուզում եմ տեսանյութը նայել, որից հետո նորից կշփվենք, որտեղ մենք սենց անակնկալ ձևով նաև այցելել ենք Սուրենին։ Չէին Սպասումը գնացել է Սուրենի մոտ։ Գնացինք։ Կամերայով եք։ Եկեք։ Չէի սպասում, հա? Չէի սպասում, հա, Սուրեն ջան։ Դե ինչպես տեսնում ես, չէի սպասում, հա, միկրոֆոնը վրաս, զենքը մոտս։ Մեր բլոգը ունի հովանավորներ, մեր բլոգի հովանավորներն են բոլոր այն մարդիկ, ում առանց նախազգուշացնելու գնացել եք իրանց տները, սուր հարցեր եք տվել, դրել եք անհարմար իրավիճակի մեջ ու բաներ եք հարցրել, որ կարիք չկար հարցրել։ Հիմա մենք նույնը կանենք ձեզ հետ։ Գնացինք։ Լավ ենք արել ենք։ Հիմա մենք գտնվում ենք հյուրասենյակում ու բայց սկսենք ննջասենյակից։ Գնացինք ննջասենյակ։ Հիմա այստեղա բազմանալու մեր հայ ազգը, հա, այստեղ եք ծնելության տիպը աճացնելու։ Ճրճրում, հա, ընդհանրապես էս։ Ստուգել եք, ճրճրում, հա, հոպ, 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 այդտեղ չի։ Բայց ոնց որ ճրճրում, հա։ Դրան էլ ստեզ ռաների։ Տեսնում ենք այստեղ լիքը հուշանվերներ, շոր արձանիկներ, գեղեցիկ հետաքրքիր բաներ ունեք։ Սա երևի Սոֆի Դեհոյանի տանից եք տարել։ Սա երևի Թաթա Սիմոնյանի տանից եք տարել։ Լավ սուրս դե ջի չէ։ Տեսնենք ինչ կա ձեր սառնարանում, ասեմ ավելին, ես կուտեմ ձեր սառնարանից, այնպես ինչպես ուտում եք դուք ձեր հաղորդման հյուրերի ներվերը։ Մանյար, ուարում, նա, նրգուտ։ Հատ եմ սիրում իրականում սնջան, ուրիկ։ Պրոյայի ձին ապ է, մեջ ու մարդեք կլինի տանենք։ Մեջ ու մարդեք կլինի։ Մի քիչ պտի ձետ ենք ես կրավաթը, որ։ Մեր տան ամենաթանկարժեք նկարներից մեկ Այվազովսկի, ոնց է ասեմ։ Շատ, շատ, շատ լավ ճաշակ ունեք, ձեզ լավ որ, իսկ ես հաստատ գիտեմ, ես ջրակայուններից ա, չէ, ես ջրակայուն ա։ Ոչ։ Բղաջան ինչ ես անում։ Բղաջան ինչ ես անում։ Բանը, ջրակայուն ա, ասում եմ։ Ես երկու րոպե ժամանակ, լդզի սա։ Ես հաստատ, եթե ինչ, ես ձեռով կնկարեմ, ես ձեր օպերատոր Դավիթից ավելի լավ եմ նկարում։ Քերեմ անցնում ա։ Օրը Բարի դուքո մի մարդ ես, ես ինչ ճան։ Բանա էսի կացնի աղբեր էսի։ Օրոշ։ Օրոշ։ Բանա նա կոֆետի ես այ ես սուտ դզեմ բերեմ։ Ես նվիրում եմ քեզ։ Լուր, դզե։ Դուք ընդհանրապես հեռախոսից օգտվում եք, ունեք հեռախոս։ Իհարկե ունեմ։ Դու կտակ տեսնեմ ձեր հեռախոսը։ Խնդրեմ։ Օ, շատ լավ հեռախոսը, շատ լավ ճաշակն ես որտեղից է գնել։ Mobile Center-ից։ Օ, Samsung, շատ լավն է։ Բայց ինձ թվում է, որ այս հեռախոսը ձեզ ընդհանրապես պետք չի, որովհետև դուք այս հրաշք հեռախոսով ընդհանրապես չեք զանգում ձեր հաղորդման մասնակիցներին եւ նրանց նախազգուշացնում, որ գնալու եք նրանց տուն, դրա համար ինձ թվում է այս հեռախոսը ձեզ ընդհանրապես պետք չի։ Մենք որ չեք նեղանա, չէ՞։ Էս ի՞նչ արի, լա։ Հագիս, հագիս, Սուրեն ջան, ճրակայուն են։ Հապես ջուր չկա բասեին։ Ա իրանք հարվածակայունել են։ Ումտուն գնում եք իրանց նվերներ եք տան ձեր հովանավորներից, մենք էլ մեր հովանավորների կողմից ձեզ բերել ենք նվերներ, ատմարտինայի աղի պոպկորնը, եգիպտացորենի քաղցր ձողիկները եւ իհարկե կարամելային պոպկորնը, անուշարի։ Սուրեն ջան, չենք սպասում, հա, իրոք շատ շքեղ տուն ունեք։ Մենք իրականում գիտենք, որոնե գիտեն, որ դուք շատ հայտնի մարդ, ասեմ ավելին Երևանի թատրոնի եւ կինոյի ակադեմիայի կուրսղեկ ու բոլորս է գիտենք, թե ինչքան աշխատավարձ եք ստանում դուք։ Հիմա մի հարց, քանի դար է ձեզանից պահանջվել, որպեսզի կարողանաք գումար հավաքել եւ գնեք այս առելի մեծ սիրուն համալիր, այո։ Չէ, այգնի շատ հավաք։ Գնալ հավաքել, իդեմ ապսենել, եթե չեմ սխալվում, Պյոտր առաջինի ապսեներից է զգուշ բարվի հետը։ Դու կպցուն եմ։ Սուրեն ջան, իսկ ես օջախի վրա ինչ ենք պատրաստում։ Խաշլամա։ Ես ոնց հասկացա, մենք այժմ նկարահանում ենք քաղցած չեն սպասում, հա, հաղորդումը, բլոգը ավելի կոնկրետ, իսկ ես խաշլամեն մենք հեսա ճաշակելու ենք, չէ՞։ Առաջ ընդար հաշվում եմ 3, գնացի։ 3, 2, 1,
Զրա! Չէիք սպասում, չէ? Շնորհակալություն Սուրեն ջան, նաև ուզում եմ շնորհակալություն հայտնել հատուկ Արտյոմ ջան, քեզ շնորհակալություն, ջամբո ռեստորանային այդ ֆանտաստիկ տարածքը տրամադրելու համար։